Բարևձե՛ք, սիրելի հեռուստատեսողներ, դուք դիտում եք Երեկոյան զրույցը, ես Աննա Հարությունյանն եմ եւ այսօրվա մեր հյուրն է պարոն Նասլետ Քեյանը, ով Վաչան Պարային համույթի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավարն է։ Ողջունում ենք, շնորհակալություն ենք հայտնում մեզ մոտ հյուր գալու համար։ Առաջին հարցս հետեւյալն է. երբ է ստեղծվել Վաչան Պարային համույթը, ինչ կարող եք ասել այս համույթի ստեղծման պատմության մասին, այսինքն ինչու որոշեցիք ստեղծել, հիմնադրել նման Պարային համույթ եւ առհասարակ զրուցենք նրա գործունեության մասին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Վաչան Պարային համույթը, ուրեմն, ինչպես մտահղացում եղավ, որ ստեղծվի եւ խմբի գործունեության մեջ մտնի, որ ինքը պիտի իր շրջանակներից դուրս գա, 2008 թվականին առաջի անգամ մտահղացում եղավ, որ գյուղում հենց Վաչանում ստեղծենք խումբ։ Չկար ոչ մի համապատասխան տեղ, ժողովուրդը ընդհանրապես տեղակ չէին պարարվեստից եւ շատերը բողոքում էին, թե պարն ինչ է, ոնց կարող ենք պարել եւ այլն, բայց հիմնաբադակը գերխնդիրը դարված էր, որ գյուղում ինչ-որ լավ բան ես պիտի անեմ, սերունդին ճիշտ ճանապարհով տանել այդ գազով, այսինքն պարարվեստի գազով, քանի որ ես պարել էի ու գուզեի, որ մյուս ժողովուրդները առնչվեն պարեն։ Եվ 2008-2009 թվականներին դպրոցի տնօրենի հետ համատեղ կարողացանք այդ փոքրիկ կորիզը տնել եւ տարիների ընթացքում ունեցանք մեծ հաջողություն։ Եվ խումբը իր շրջանակներից դուրս եկավ, գյուղից դուրս եկավ, հետագայում կտնվեցին բարի մարդիկ, որ աջակցեցին խմբին, թե տարազների հարցում, թե մնացած կորզիկների հարցում, եւ հետս է դե տարիների ընթացքում խումբը աջեցավ, դարձավ հզոր խումբ։ Կարող եք ավելի կոնկրետ պատմել ձեր հաջողությունների մասին, այսինքն այն մասին, թե որ երկրներում եք ելույթ ունեցել, ինչ փառատոնների եք մասնակցել եւ այլն։ Ուրեմն խումբը ստեղծվելուց հետո 2012 թվականին առաջի անգամ մենք շրջանի փոքրիկ փառատոններից բացի առաջի անգամ մենք դուրս եկանք Թբիլիսի, մայրաքաղաք գնացինք, որը շատ մեծ ոգևորություն առաջացրեց երեխաների մոտ, թե ժողովրդի մոտ, որ ավելի հետաքրքիր լիներ, երեխաները ավելի շատ հաջողեցին բարը, եւ ամենամեծը եղավ Երևանում 2012 թվականին Իմ Հայաստան համայնական առաջին փառատոնն է, որին մեր մասնակցությունը ունեցանք եւ մեծ ոգևորությունով վերադարձանք նորից տուն։ Եվ դա էր ամենամեծ ձեռքբերումը։ Հետագայում արդեն այդ փառատոնները, թե Թիլվիզում, թե Երևանում, տարիների ընթացքում ավելի շատացան փառատոնների մասնակցությունը եւ եղել են դրսում, արդասահմանում ենք եղել, Լիբանանում, Բուլղարիայում ենք եղել։ Ունենք շատ հրավերներ դուրս գալու համար, բայց քանի որ մի քիչ պայմանները ուրիշ են, ֆինանսական խնդիրներ ունենանք, ես չեմ ուզում շատ խոսեմ, չեմ էլ սիրում խնդիրներից ավելի շատ խոսել, ավելի նախընտրում եմ լուր դրանք հարթել եւ գնալ դեպի առաջ։ Եղել ենք պետության համայնակ գրեթե բոլոր քաղաքներում, Սվանետիայից, Բաթումից, Կախեթից, Թիվիզից, ամբողջ գուբերնիաներում եղել ենք եւ Հայաստանում բոլոր համայնակ քաղաքներում եղել ենք, դրսում նաեւ շատ տեղեր ենք ելույթներ ունեցել, ամեն տեղը պատվոգերներով, մրցանակներով հետ ենք վերադարձել։ Եվ երկրորդ արդեն այդ փառատոններից անցնելով մեր խմբի, այսպես ասած, դեմը դերինք խնդիր, որ կարողանանք մշակույթը պարը, հա, տարածել այն մասային, որոնք որ չեն ուզում պարել։ Այս կարգախ բան կա, կազրադիպ կա, որ չենք կարող պարել, չի ստացվում պարել, բայց խմբի հետ, խմբի երեխաների հետ ուզում ենք, որ այդ պարը ավելի մասայականացնենք, բեմից իջացնենք ժողովրդին, այսինքն ավելի իրենց մոտ տանենք, որ փորձեն իրենք պարել։ Եվ բոլոր միջոցառումների ժամանակ մենք կատարում ենք պարուսույց դասընթացներ, որ անմիջապես ժողովուրդը իրենք տեղում սովորեն, փորձեն եւ ստացվի պարը։ Եվ դա ահագին արդյունք տվել է, եւ այսօր շատ շատերը փորձում են պարել։
Հիմա մոտակա ապագայում ինչ պլաններ ունենք, այսինքն ինչ եք պատրաստվում անել։ Մենք գիտենք, որ դուք պատրաստվում եք մեկնել Գյումրի եւ այնտեղ ելույթ ունենալ, այսինքն ձեր խումբը պատրաստվում է մեկնել, ինչ կարող եք ասել այս փառատոնի մասին։ Ուրեմն ամսի հոկտեմբերի 5 արդեն երևի առաջի անգամ ձեր եթերից է, ասեմ, վաշտոնաբես, որ հոկտեմբերի 5-ին եւ 6-ին պիտի տեղի ունենա Գյումրիում բարեկամության կամուրջ փառատոն, հայ եւ վերացական պետությունների մեջ, հա, եւ խմբերը պիտի Հայաստանի տարբեր շրջաններից մասնակցեն եւ Վրաստանի տարբեր շրջաններից մասնակցեն, եւ ընդհանուր կազմակերպիչները մենք ենք, նաեւ մեր խումբը պիտի իր մասնակցությունը ունենա այդ փառատոնին, եւ հույս ունենք, որ արդեն երկրորդ անգամ այդ փառատոնը պիտի շատ լավ կայանա եւ տեղի ունենա։ Մեզ նաև հետաքրքրում է այն հարցը, թե ձեր պարային խմբում տարիքային սահմանափակում արդյոք գոյություն ունի, թե չէ, ովքեր կարող են ընդգրկվել, այսպես ասած, տեղեկություններ, որ այո, ուրեմն, քանի որ նշեցի, խմբի համար ուրեմն տարիքայինը այդքան էլ ես չափանիշ չեմ դնում, երեխան կամ մարդը պիտի բոլոր տարիքի մեջ փորձի ապրել, որովհետև ապրով ամեն ինչ կարելի է փոխանցել դիմացին, թե ուրախություն, թե չգիտեմ հույզեր, ամեն ինչ կարելի է փոխել։ Դրա համար ես այդքան էլ տարբերություն չեմ ունենք տարիքային տարբեր խմբեր, բայց բարը տարիքային համանափակում չունի իմ մոտ, որովհետև բոլոր տարիքային մարդիկ կարող են շատ հանգիստ փորձել եւ բարել, ինչու՞ չէ, ամենտեղ էլ բարում ենք, գնում ենք հարսանիքներ կամ քեֆերի մեջ, հա, ինչի՞ չգիտենա բարել, անպայման չէ, որ ինքը պիտի բեմ լինի, համերգներ լինի, որ ժամանակ գործի։ Պարը մեր կենցաղն է, մեր ամեն ինչն է, մեր առօրյան է։ Դրա համար ես այդքան չափանիշ չեմ տանում, որ ով ուզում է, ինքը փորձում է, ես բոլորի հետ աշխատում եմ։ Ունենք սիրողական խմբեր, ունենք արդեն կայացած խումբ, որը ելույթներ ունում, եւ այդ խմբերի երեխաների հետ մենք փորձում ենք փողոցում, հրաբարաններում, ճամբարներում, ամենտեղ փորձում ենք պարը մատուցել շատ պարզ ձևի, որ ժողովուրդը ավելի մոդիկանա պարին։ Շնորհակալություն։ Ինչ կարող եք ասել ախալքաղաքի մշակութային կյանքի մասին, այսինքն ախալքաղաքում ինչքանով է ակտիվ, ինչքանով են երիտասարդները ակտիվ ընդգրկված մշակութային կյանքի մեջ, կոնկրետ պարային առումով։ Այո, ուրեմն Վաչան պարային համույթի գործունեությունից այսպես բան եղավ, բարի տարածում ունեցա, որ համարյա թե բոլոր գյուղերում պիտի խմբեր ունենային, մշակույթի տներում գործող խմբեր ունենային, եւ որտեղ որ մշակույթի տուն էլ չկա, այնտեղ էլ խմբեր լինեն, բարի խմբեր։ Եվ տարիների ընթացքում արդեն նոր սերունդը փորձում է ավելի ընդգրկվել այդ մշակույթային կյանքի մեջ։ Եվ այսօր ես կարող եմ ասել իմ սահմաններում, որ մշակութային կյանքը ախալքալակում բավականին լավ է, ակտիվացավ, հա, եւ շատ երեխաներ, շատ երիտասարդներ արդեն փորձում են համալսարաններ ընդունվել, պարարվեստի ռեժիսորներ եւ պարարվեստի գյուղով, որովհետեւ իրանք էլ զբաղվեն բարի խմբեր բացեն, ավելի լայն տարածում ունենա։ Այսօր ահագին ես կասեմ, մեր շրջանում ահագին հետագրկորածությունը մեծ է։ Այսինքն առաջընթաց կա։ Առաջընթաց կա, եթե տա աստված ամեն ինչ լավ լինի, որ այդ ֆինանսական, թե աջակցական, թե պետության կողմից որոշ ուշադրություններ այսօր արդեն դարձվում է այդ ամեն ինչուն, եւ հետագայում ես հույս ունեմ, որ ավելի լայն տարածում լինի, եւ մարդը իշքան մշակույթին մոտ է ինքը գտնվում, այդքան ավելի բանիմաց է, այդքան ավելի ինքը կարող է ավելի լավ դրսևորել իրեն հասարակությանը մեջ, եւ ինձ թվում է, որ եթե մարդը խելացի է հասարակության մեջ, արդեն չի կարող պատտվավորություն թողնել։ Մեկ հարց եւս առաջացավ, ուզում եմ հարցնել, թե ինչ է նշանակում կոնկրետ ձեզ համար պարը, որ տարիքից սկսեցիք պարով զբաղվել, ինչու եք այդքան սիրում, քանի որ պարը զերևում է, որ մեծ սեր ունեք պարի հանդեպ, եւ ամեն ինչ անում եք, որ պարը զարգացնեք, տարբեր գյուղերում տարածեք եւ բոլոր երիտասարդների մեջ մոտիվացիա, այսպես ասած, արտնացնեք, որ պարով զբաղվեն։ Որտեղից առաջացավ այս սերը եւ որ տարիքից եք սկսել զբաղվել հենց պարով։ Ուրեմն իմ պատանեկան ժամանակաշրջանում, հա, ես ընդհանրապես պարով չէի զբաղվում, հետո է առաջացել, արդեն 14, 15, 16 տարեկանից է, երբ որ ես իմ ընկերներին ասացին, որ գնանք պարի խմբակ, հա,
Ես երկի էի սկզբից, երկի գծով էի վանանում, երկով էի զբաղվում, հետո չգիտեմ որտեղից այդ գաղափարը եկավ մեջ, որ այն, որ ասում են, ինչ-որ բան արթնացա, որ ես պիտի զբաղվեմ պարով, և ես փորձեցի այդ պարը արդեն պարի հաջախել, և հենց պարի գնացի տարիների ընթացքում իմ մեջ սեր արթնացա, որ ես պիտի ստեղծեմ այնպիսի մի հատ խմբակ իմ գյուղում, և իմ ընկերներին ես պիտի ապացուցեմ, որ պարը առօրյա է մարդու համար, և դրա համար ստեղծվավ այդ խումբը, և այսօր այդ խմբից ես ահագին գյուղերի հետ շփում ունեմ, ահագին գյուղերում մենք խմբակներ ունենք, արդեն իմ աշակերտներն են դասավանդում այնտեղ, և ես փորձեցի այդ ծանր բեռը իմ վրա վերցնել և փորձել տարածման մեջ մեծ գործունեություն ծավալել, որպեսզի բոլոր մարդիկ գոնե առնչվեն և իմանան, թե պարը ինչքան հաջելի բան է և պարի միջոցով ինչքան բան կարող ես զգալ և փոխանցել։ Եվ դրա համար ես կարողացա ժամանակի մեջ տեղավորվել, գնալ թե համալսարան, թե պարի խմբակներ, այս կողմ, այն կողմ, հա, կարողացա այդ գործի մեջ ես սպես համտանալ և այդ համտությունը փոխանցել գալող սերունդին, և այդ սերունդն էլ այսօր շատ մեծ սիրով պարում է, ովքեր որ իմ հետ առնչվում են պարի ասպարեզում, հա, իրենք ձև չունեն, որ չսովորեն, պիտի սովորեն և պարեն, թե մեծերը, թե փոքրերը, և իրենք չպիտի մտած, որ չի ստացվում, չստացվող բան չկա, պիտի փորձես, որ ստացվի, և պարը այն կոլորիտն է, այն շրջանն է, որ եթե պարում ես, ուրեմն այդ պարի մեջ մի ամբողջ գաղափար կա, և այդ միասնությունը կարող ես փոխանցել բոլոր ընկերներին, և ինչու՞ չէ, հենց պարի միջոցով կարելի է գտնել ընկերներ, ծանոթներ, բարեկամներ, ամբողջ երկրագնդով մեկ, հա, և մշակույթը չի ճանաչում սահմաններ, մշակույթի մեջ չկա, որ դու փորձես ինչ-որ խտրականություն դնել, ոչ, մշակույթը բոլորինն է, բաց սահմաններով, ազգեր, ամեն մարդ ունի իր պարարվեստը, բայց երբ որ գնում ես փառատոնի ու տեսնում ես, որ տարբեր ազգեր, տարբեր երկրներից եկել են, և փոխանցում եք փորձերի փոխանում, դու զգում ես, որ ինչ-որ լավ բարի գործ ես անում, որ կարող ես այդ բարի լեզվով, այդ համր լեզվով շփվել տարբեր ազգերի, տարբեր մարդկանց հետ։ Եվ այդ սկանը, հույս ունեմ, որ կպարեն բոլորը, մեծերը թե փոքրերը, և ամենակարևորը ես կոչ եմ անում այն մարդկանց, ովքեր որ չեն ուզում պարել, հա, տարբեր ոճային պարերի մեջ, ավելի շատ փորձեն տեղաները պարել, ինչու համար տեղաներին եմ կոչանում։ Այսինքն խնդիր կա, հա, ունենք փոքր, այո, տեղաների մոտ խնդիրներ կան, այսպես մի հատ բան է, կազրադիպ է բան եղել, որ աղջիկներին է պարը, իսկ տեղաներինը սպորտն է, բայց ես դրան շատ դեմ եմ, պարը պիտի պարես սկզբից տեղաները, հետո նոր աղջիկները, որովհետև եթե կոլորիդային պարես պարում և պարագլուխը կանգնած է աղջիկ, հա, դա արդեն մի քիչ ուրիշ գաղափար է տանում առաջ, դրա համար պետք է պարախմբի պարագլուխը պիտի լինի տղա, տղա պարող լինի, և դա իրա միտքը և գաղափարը ունի, հիմա իհարկե ժամանակի մեջ չենք տեղավորում, ես այդքանը բացատրեմ, հա, ինչու համար տղա, ոչ աղջիկ, և այլն, որովհետև պարերի մեջ կա տարբեր գաղափար, թե ինչու համար է բարև բեռնած ձեռքերը, ճագուտներով է բեռնած, խաչված ձեռքեր են, բոլոր պարերը ունեն իրենց բացատրությունները, և դրա համար պիտի տղաները փորձեմ պարել, և աղջիկները իրենց հերթին, տղաները իրենց հերթին, որ կարողանանք այդ ամեն ինչը ճիշտ փոխանցվի և մատուցվի։ Ես բոլորին եմ կոչանում, որ փորձեն գոնե պարել, հետո նոր խոսին կլինի, կստացվի, թե ոչ։ Եվ վերջում մի հատ այսպես բան, երբ որ գնում եմ որևիցե միտեղ պարսովեցնելու, չգիտեմ որտեղից է հայտնվել, որ պարուսույցը, պարի ղեկավարը պիտի լինի աղջիկ կամ կին, հա։ Այսինքն այս կարծրատիպը այսօր նույնպես կա, որ անպայման, ինչպես եք փորձում կոտրել այս հասարակական կարծիքը, որ ես իմ օրնակով ես բոլորին փորձում եմ ապացուցել, որ պետք է տղան պարի, կարճուկում պետ եսպես ասեմ, որ հա, պետք է տղան պարի, և այդ աղջիկ տղահասկացողության այդ գաղափարը, հա, հիմա ես ճիշտ չեմ գնում, որ դրա մասին խոսեմ, որովհետև դա պետք է լինի այդպես։
Պետք է լինի այդպես, որ տեղաները ոչ թե մտածեն, հա, պարեն թե չպարեն, այլ իրենք փորձեն պարեն, վերջ։ Իրենք պիտի առաջը լինեն այդ նոր աղջիկները։ Դրա համար ես որպես օրինակ բոլորին, դրա համար ես եմ ինձ դերը այդ գործի մեջ, որ ես լինեմ օրինակ, գիտեմ լավ է դե որն է, հա, որ հետագայում որ խոսելու տեղ լինի տղաների մոտ կամ աղջիկների մոտ, ես օրինակ ծառայեմ, որ այսպես կպարվի, աղջիկները այսպես են պարում, տղաները այսպես են պարում, ամեն մեկը ունի իր պարը եւ ունենք խառը պարեր, եւ հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում այդ ամեն ինչը դուրս կգա եւ բոլորը ոչ կդրականությունով բոլորը կփորձեն այդ կոմպլեքսներից դուրս գալ եւ պարել։ Շնորհակալություն, ձեզ մաղթում ենք հաջողություններ։ Իսկ հերոստատի տողին հիշեցնեմ, որ մեր հաղորդումը արդեն մոտեցավ իր ավարտին։ Դուք դիտում եք Երեկոյան զրույցը, ես Աննա Հարությունյանն եմ, եւ այսօրվա մեր հյուրներ Վաչան Պարային համույթի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար Նասլետ Քեյանը։ Շնորհակալություն ենք հայտնում, ցտեսություն։ Շնորհակալություն։